2016 թվականից աճացնում ենք պտղատու տնկիներ։ Կատարում ենք միշտ ցանքաշրջանառություն հողը բարելավելով։ Գոմաղբով, պարարտանյութերով, տերևային սնուցումներով բույսին փորձում ենք աճացնել, ավելի լավ տեսք ստանալու համար։ Որ կլիմայական պայմանները թույլ են տալիս մեզ աշխատել, կատարում ենք հողի պարարտացում, գոմաղբով պարարտացում։ Նաև ավազ ենք լցնում դաշտը, հողի մեխանիկական կազմը փոխում ենք, ավելի դարձնում ենք թեթև, որ այդ սննդանյութերը հեշտ անցնեն բույսին։ Ցանքսը անելուց 3 տարի հետո տնկիները հանում ենք, նորից կատարում ենք պարարտացում գոմաղբով ու կատարում ենք նորից ցանքաշրջանառություն, ցանելով առվույտ, լոբազգի տեսակներից սիսեռ ենք ցանում, ավելի են ազոտը ավելի շատ անցկացնելու հողի մեջ։